Բարև ժողովուրդ ջան, ձեր կրկին ես եմ Նարեկը և ինչպես տեսնում եք, ես նորից ինչ-որ մի հատ գյուղում եմ և այսօր ես պետք է այս տունը ռեմոնտ անեմ։ Այստեղ մի հատ այս ժիծելի տուն է, նա ինձ ասեց, որ նրա տունը ռեմոնտ անեմ և ես ուզեցի նրա տունը ռեմոնտ անեմ։ Իսկ մենք առաջինը սկսելու ենք այս դոսկաներից, ինչպես տեսնում եք, այսպիսի սև է, այսպիսի փոքր գյուղ եմ եկել և այս տունը փորձելու եմ այսօր ռեմոնտ անել, ուղղակի նայեք ինչ բարդ տնում է, տան մեջ է նա ապրում, այս տան մեջը այսպես գեշ դոսկաներ է դարձել և հիմա կփորձենք այս ամեն ինչը սարքել։ Առաջինը պետք է հաժիծել արդեն դուրս է եկել, առաջինը պետք է այս դոսկաները փոխենք, ժողովուրդ ջան, որտեղ շատ գեշ է, նրանք սևացել են, սպիտակ էին, այսպես սևացել են, գեշ են դարձել, մասերը այսպես անենք և այս վերևի մասն էլ սարքենք, ինչպես տեսնում եք, կամաց-կամաց մութ ընկնում է և պետք է արագ-արագ սարքենք, որ ժիծելը հասցնի այսօր նրա տան մեջ քնի, դրսում չքնի, այսպես ասած։ Մասը այսպես ջարդենք և վերջ։ Իսկ հիմա, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, սարքեցի ես այս մասը, այս տան մասը, և նա ասել էր այս մասերը փոխենք, այս սունդուկի մեջ, այս սունդուկը հանենք և մի քիչ ուրիշ տեղ դնենք։ Այսպես ենք դնելու, այս մասը մոռացա, այս մասն էլ դնենք և այս մասն էլ այսպես անենք։ Այստեղ դնելու ենք սա և նրա կողքին էլ սունդուկ ենք դնելու։ Ֆակելներն էլ քաշենք, խանգարում են մի քիչ։ Այս մասը կդնենք ֆակելները, մեկը այստեղ կդնենք և մեկն էլ այստեղ կդնենք։ Եվ վերջ, ժողովուրդ ջան, տուն է դարձել, կոմենտներում գրեք սիրուն է դարձել, թե ոչ, սա անպայման կնայեմ։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։